Astroparkı'na başkere sigortalanlar tedetkiç mantrolu bir kaytan almetki. Yevgavutin görsü topuyla mantrolere deha merganke umra merdanik nerut yev mergege esimler umra. İç gülsen. Amen. İnşallah gitmeyen kanser Fikşak Kurbanı'nda Bilgat'tan bir yer orki takavrat Dastı yöter okluluk Uter otamarın Yer orki takavrat Dastı yöter Uter otamar Uter okçu hoska amur yavrısı Yedir sidi mazbot sahiptan kına Uhondas'te Ahapon Որդի վարի գնոչմը հրամայեր է, որդի ես գերագր է, իվանիկա ենար սարեպտա խնած, ու խաղակին թուրը հասնելով, տեսա, որ որդի վարի գիլմը պատ գիջով էր, ուզանիկա գանչետ ուսա, կաղաչեր ինձ ամանով կիչ ու չուր պեր, որպես խմեն, ու երկ վանիկա պերելու խնած, եղի անուր եդերեն գանչետ ուսա, ծերկը բադարնալ հացար, Bu inzikler. Yemin ısa kudir asfat etkin taniye Vurdiganak çüli Paçkiyay Garasin meç Mek kuriça parilga Ukucin meça Hiç bu yuga Yevaha yergu gidor Patki jovem Vurbes yertam zaniga inzi Uyum doğus amar yepem Yevudink Uyetke merdink Ուերի անորսավ մի վախնար քնա սածիտ պես ըրը բայց անգե նախ ինձի համար բզդիկ շոտ մշինե ու ինձի փեր եւ քեզի ու քուդու համար յետ քշինե քանզի իսրայելի դերասված այսպես կսե գարասեն ալյուրը բիդի չի հատնի ու գուժեն յուղը բիդի չի բաքսի մինչև այն օրը որ դերը եգրի վրա անցրև դա դերը օրդնե իր խոսքը Ցամքած հեղադին մասին կխոսեինք որպես մեր նյութը այսօր մի դառնենք ցամքած հեղեղադը գցուցնե աստուծո առաջնորդությունը աստուծո առաջնորդությունը շատ կարևոր է հոգևոր կյանքի հոգևոր կորձի ընտանիքի ընդրության ճամփորդության քաղաքներ փոխելու եւ ճամփորդելու համար Աստված գսե Եղիային քնա Սարեպտա հոն ուր հեզապել գար եւ իր կյանքը գպնրեին մեր սնելու երբեմն Աստված մեր չուզած դեղերը գարաշնորթ է բայց երբ որ դերը գարաշնորթ է մի վախնար քայլ առնելու ուրեմն Աստված գսե մեծ Աստված, ամենագարող Աստված, որբևարի գնգամը աբսպրերը, հրամայերը, որ մարգարեն գերագրե։ Մենք եկեղեցիներս եւ միության անդամներ, բադվիրակներ, երբ տեղ մը կղրգվի, ոյեւի ադեմ մենք չենք տեսած, որ որբևարի գնոջ մը կղրգվի բադվիրակ, Եվանալ գյանքի վերջին հանքրվանին հասած է քիչ մը փամ ունի բիդուդե եւ բիդմերնի եկեղեցին ամոթ կսկա այդպեսի դեղ բադվրակներ գրգելու բայց աստված ամոթ չսկար մեծ աստված հարուստ աստված ամենագարող աստված որբե վարի գին մը գտնե եւ մարգարեն անոր գրգե Այս է աստուծո առաջնորդությունը։ Սատանան գսե մարգարեին թուն սխալ քայլ գարնես։ Ինչ պիտի սեն խոփ խոշոր մարգարեմը, որբևարի գնոջ քով պիտի երտա, եւ վերջին ժումը գերագուրը բիդուդեն պիտի մերդին, եւ անալ թուն բիդուդես։ Լսողները ինչ պիտի սեն քեզի, միտքը գուզե խանգարել,
Սադանան սոսկալի գերբով գհարցագի կորձավորներուն հավատացյալներուն վրա, երբ անոնք դեսնեն, թե դերոջը առաջնորդության մեջ գաբրին գքալեն և գծարայեն դերոջը։ Սադանան գհարցագի գուզե խանքարել և դերոջը պլենեն քիձեն հանել հավատացյալները։ Շադեր կան, որ բարականերու ըստիպումով քաղաքական գացություններու ներքև իրենց երկիրները, քաղաքները գփոխեն առանց Աստծո լուրջ առաջնորդությունը հասկանալու։ Աբրահամի օրերը սով եղավ, քնած Եգիպտոս և սխալ խոսքեր ասավ իր գնոջ համար, և գիտենք պատմությունը, թե գինը իր մի արնվեցավ, ուր որ գերթար սեղան գշիներ, բայց Եգիպտոսի մեջ սեղան բաշտամունք չգրցավ ընել, քանի որ գինը իր մի արնվեցավ։ Եվ մեկ բզդիկ ջերմակ սուտ խոսելով, ամբողջ Աստծո իհավիտենից պլանը պիտի խանգարվեր, որտև Իսահակով սերունդ պիտի կոչվեր, Իսահակն առ Սարայեն պիտի գար, Սարան հիմա Աբիմելեք թագավորին կողն է, ինչ պիտի լա Աստծո ծրագիրը։ Ուրեմն գտեսնենք ծննդոց 26-րդ գլխուն մեջ, հորը նման Իսահակ կպատրաստվեր Եգիպտոս երթալու։ Երբ Եգիպտոս պիտի երթար, դեսավ սով գա երկրին մեջ, մեծ սով գա։ Այդ սովը ըստիպեց Իսահակին, որ Եգիպտոսիչն է։ Երբ անիգա այդ պլանը գներ, ասված գսե Եգիպտոս մի իջներ։ Դերիմ, ինչպես չիջնեմ Եգիպտոս, 80-90 հայրի մոտ ես ընդանիգան անդամներ ունիմ, հակին հոդ ունիմ, վարության պետք է, ամեն գոմ չորսած է, սով է, քորչիգա։ Ուրեմն ես պետք է, որ Եգիպտոս իջնեմ, ասված գսեմ մի իջներ, բայց բարակաները գսեմ, որ Եգիպտոս պետք է իջնես, հիմա որուն խոսքը պետք է գադարե, բարակաները ասեցության, թե ոչ Աստծո, Աստծո եթե խոսքը գադարե, սով է։ Հիմա շատերը Հունաստանեն, Սուրիայեն, Լիբանանեն, Եվրոպայեն, Ամերիկայեն, իրենց երկիրները կփոխեն, բայց ասոնց հարցուրդ է, Աստված ձեզ գարաշնորդ է, Աստված ասած է ձեզ, որ ձեր երկիրը փոխեցեք, անի գերտագոր ես ալ գերտամ, անի կայլ գարնե, ես ալ գարնեմ, և այդպես կնեն, բայց Իսահակ հնազանդեցավ Աստծո առաջնորդության, սով է, վարուցան չիգա, քեդիները ջեղկված են, չուր չիգա, ինչ պիտի ցանե, բայց ասված գսե ցանե, ես քեզ պիտի օրհնեմ, օրհնությունը, հաջողությունը, հաղթությունը, դերոջը առաջնորդության մեջ է, ամեն։ Եվ գսե Իսահակ այն դարին սովի ժամանակ ցանեց, և քանի բադիկ հնցեց, գիտեք, 100 բադիկ, սովի ժամանակ, ասված սովին աղքատության, չքավորության, դակնապներու, նեղություններու, այդ բոլորին մեջ մեր Աստվածը ամենագարող է, գարող է պաշտպանել, գարող է գերագրել, գարող է հաջողություն տալ և իր անունը փառավորել, ամեն։ Փարիզ, երբ որ գտնվեի ես, առաջնորդություն ունեցա, որ Հոլանդա երթամ, և Բաշկաստանեն եկած Վրեժ Փափախանի անունով հովիվը հոներ, և ահագին մազլումները, մուսլիմանները,
Mahmedaganlere gazvat Hayruksanin kokineru çap yegeretsi muner. Dası dasnehin kadiçap hayeral gayin. İm araç nortutunuz çorek şapti yer. Çorek şapti betke vor yertam. Lazaros yekbar minasyanı gar. Anok vorkiden. Vorima deroçmovunun çadze. Anor et kaçink kompütürnerun nayesav. Kompütürner gısın vor çorek şapti tiket çiga. Yes mığum mudim vor ga. Kompütür gısı çiga. Kaçı es gağdı liyonu svazdeğe kısam varyan antin alforvilen treynov yevhon baduanin arşev geça yev tikedi skıdreci. Lazaros yekporası vor yes tikedi skıdreci yev gay yegeresi. Lavna yegesav. Lavna yeca vor cödi kırvazı hink şapti. İmmığumuz çorek şapti yer. Հիմա ետ կացի, որպեսի շտկեմ, դեսա որ այդ բադուհանին արջևը, ուտտաս այդ բադուհանգը, որ թիկետ կգտրեն, կսան ադիճապ թբրոցի աշագերտներ գան, և 15 վարյան մնացած է կոցվելու։ Հիմա սադանանգսը ալվերջացավ, չորեք շապտի չես կրնար երտար։ Եսալ դեսա, ահակին, ասոնց ամեն մեկը եթե թիկետ դա, արդեն գես ժամին ավելի գտեվել։ Մեկ են բադուանին արջև եղող գինսա, որ այդ շարքով շարվողներուն, թուք սխալդեղ գեցածեք, ծերդեղը 8-րդ բադուանն է, փոլորը մեկ կացին ես մնացի։ Կացի թիկետը ծուցի, որ ես չորեք շապտի գուզեի, Tun hiç şaptı da vazes, kompütürün ne hesab, hesab poloru soldaf diye hazı, zahvazen çiga, paç naim te, pam mı gırna mı ne, ne hesab, bırbıdet, kındet, sevaydın, hesab mek hokimi, canceler hazı, yev adordeğe paçı, lavası adordeğe dur, uremen, tiket ıstıvi, hiç şaptıyı, Եվ չորեք շապտի այդ թիկետս արի։ Եվ որ կացինք թելևոնըրի, որ հովիվին նայեսը, ես կեզ չեմ ճանշնար, տունակսիս չես ճանշնար, ես ասի սև սուպքիրկս այսպես կպրնեմ ասի, մեկ այդպես տեսնեք, ադիկա այնտապիան եղբարդը։ Լավսավ, անորան ոտոչունի Parigamen aradı, otonal hankarvadı, yergü camı spasetsi, subkirkı çerkes, aspes fırnelup. Verç abes yegav. Isav yekpar arsor joğov çunik, paçdeğim bir dertank var, hon joğovga. Lavası, kaçink, aydduna, Mahmet Agan ginmane, İramusinin et, ağota deri veradadı, ir Salona, որ 30-ի չափ հավատացյալներ գարնե, նստարան եւ այլն չիգա աթոր, քեդինը ձալլաբադիկ կնսին, ձունգի գուկան գաղոտեն։ Ես բատկամստվի, աղոտքի ժամանակտվի, այս մահմեդականներուն աղոտքը պետք է լսեիք դուք։ Ինչ արդյունքներ, ինչ նվիրումներ, ինչպես գաղոթեն, գարձես սուրպոքին գտապվեր պոլորին վրա, այդպես։ Եվ այս կինը ինչպես աբաշխարեց, գներեք ասիկա գսեմ, որ ձեր հավատքնալ ավելնա։ Գինը 17 դարեգան բադանին կենսր է, և պժիշները գսեն, ասիկա չի գրնար աբրիլ, մի քանի ամիս են գմերնի։ Հայրը այդ պապախանի ժողովադեղի են մի քանի անցեր կիլ է, որ նախկին իր պարիգամներն է եղեր, անոնք
կդեսնեն զինքը գսեն, թե ինչ է դխուր ես գսեն։ Ինչպես դխուր չլամ, 17 տարեկան զավակս մերնելու մոտ է, կենսր է, բժիշները հուշ չեն լար։ Աղոթենք մը գսե, աղոթեցեք գսե, և գաղոթեն։ Ինքն ալ այդ աղոթներուն գմասնակցի, և այդ ժողովին մեջ մարդը գա բաշխարը, մարդը գա բաշխարը, դուղուն համար քիշեր ծորեք գաղոթեն այդ մահմենական հավատացյալները, և դղան գպժշկվի։ Երբ որ դղան գպժշկվի, մարդուն գինը գսե, որ մահմենականը, ասիկա Մուհամմեդ Մարգարեն բժշկեց։ Մարդը գսե, Մուհամմեդ մեր Մարգարեն, որ մեկը բժշկած է, որ մեր դղան բժշկած լա։ Ասիկա Իսայա Մեսի, Մեսիի ադի Քրիստոսն է, որ բժշկեց։ Գնգան մայրը աղջկան հետ գլա, գրիվ գսկսի դունի մեջ, Մուհամմեդը բժշկեց, Քրիստոսը բժշկեց։ Մեկ երկու շաբաթ վերջը այս գիննալ այդ ժողովին գերտա, և գտեսնի անոնց աղոտները, գտեսե բատկամները, երեք շաբաթ չանցած ինքնալ գաբաշխարը, և դունը աղոթադեղիի գվերած է։ Եվ երբ որ հովիվին էտ մենք կացինք հայ դունմը, որ Հայաստանեն եկած էր, ներս մտա, դեսաս սեղանմը խունգեր գա, մոմեր գա, և Բուդդային այդպես մեծ փորով արձանը գա, պայդե։ Ոսի դիգինսի ինչ կնես որ ասի, այս պայդին էդ ինչ կորջունիս տուն։ Ոսա մայգրեն հետեիք ունիմ, կլխու ծավ ունիմ, գաղոթեմ գոր Հիսուսի, չի պժշկեր գոր, այս Բուդդային գաղոթեմ գոր, որ անիգազիս պժշկե։ Այս տախտակը ինչ պիտի պժշկե ասի։ Եվ իրեն հարցումներուն խոսեցանք, բացադրեցինք, յուղով օծեցինք, աղոթեցինք, ինքն էլ աղոթեց, աբաշխարեց, և այդ Բուդդան արձանը վերցուց, և իր բադանի դղան էլ աբաշխարեց, ուրբաթ օրն էր, և այս մահմեդական հավատացյալները ուրբաթ ժամը 10-ին, 11 աղոթաժողով ունեին։ Ինձ ասին եղբայր Քարոզե, միայն մեկ բան գաղացենք, որ գարչ մի խոսիր։ Մեր Պեսադինան վարյաններով հետ կգրվին, վայ որ ավելի հոս չեմ գիտեր, բայց ցոն այդպես է, ժամանակին պիտի վերջացնես, Սուրբ Հոգին կործերը, դերը կործերը, ինչ կուզե թողնե, ժամանակին պիտի վերջացնես։ Ասոնք անոթի են, ուր որ գերտամ, մայքրոֆոնը արջևս կպերեն, խոսե եղբայր, խոսե եղբայր։ Վերջապես, մինչև 11-12-ի մոտ Քարոզեցի, թարգմանեցին և այլն, ես մեկ մեյոգեսի ավ ցկեցի, բայց իրենք մինչև ժամը 5 մահմեդական հավատացյալներ աղոթքի գեցած էին հոգևոր արթնության համար։ Ես կխորեի, որ մեզ-մեզ այդ ավելի հոգևոր, հասկացող, սուրբ կյանքեր ապրող չի գա, բայց իմ բդած դեղերուս մեջ տեսա, որ մենք երբեմն շուկի մեջ կմնանք, մահմեդական, բայց ինչ նվիրում, ինչ հանցնվում, ինչ սեր ունին Քրիստոսի անդեմ։ Ուրեմն առաջնորդության մեջ Աստված ինքը գործե։ Ցամքած հեղադը գցուցնե Մարգարեին հնազանդությունը։ Վերջին բադարը չի գերած,
Gese inzi kiç mı çurdur hımelu. Arten sove çurdan kam tıcvare. Paç it's okay. Guda. Paç gese badar bunal hastur. Badar mahatsı edo. Şoti gibi biraz bir yuhov yevaydın. Egese yes yev dağas biri yev. Udenk yev midimernik. Kezi çiga. Yuma sadanan ve harsagi gengen vara. Mit sıker vur ad martı verçin badarı dudu. Paç asvaz gısı hramayere. Hramayet akravin. Hramayet vorpivari gengen. Aman dur inçkilla Dere gudam yevayla çiga hramayere. Dere tsezi hramaye paner mi? Yer bor hramaye mi harsın egin şu. Mi ayn hınazan tetsek. Amen. Amen. Uremen gine gıhavada. Gıhavada te İsraili derasvazı inkı hraşk bidene. Yevinç ya çavelçav zarmanali sakavatin çure hıme nore nundeğe gıla. Hıme nore nundeğe. Mek darva hamar avelçur inçpes var usiçe hagopik ingese hagopik kese Hayır merin meç inçu amar Hisus kese meram menor ve hatsı aysur almezi dur ye voşte megamsı va baron kese vorbesi amenor teze hatsu denk ayo dere kide çavelsav paç çibaksitsav hraşkı hone gine havadats İsrail'i der astvazı ayspes kısı. Meng ays yergilinerun meç avelişat havatki betkunik kan havağı yergilinerun meç. Gıdesne maçtevi coğurtin vicagı irabes pavagan andaneli vicagnerun meçen gansnin ait hamarım itkıs kukavur betketsezi şat nevutyunerov Asuzo takavortuna mıtnel. Yete tuk havadarim gımanak asu araşnur tutyan meç hınazant havatkov gıkalek servarskı şad aveli bidilla kanan yergirnerun meç vuraş nehutunere çigan. Amen. Ayo adbes bidilla. Hima Samkat seyğadı gıçusne markareyin havatkı yev hınazan tutyunu. Açkini dıgam oner. Yev yer bor dıgan hivan tatsav. Asu hos kese bor şunç çimınats. Şunç çimınats ısela ısel güze merav. Ayd zamanakları yer vor belamı porsank mı kar gıxoreyim vor mehki bacarav gılla. İnçpes vor hopin amarısın ambaymantun sıxal meh mı korzadız vor ays belanere kılıxut yegan. Paz asvaz gıbı gayi hopin amar gadaryal Asvazavah, çarutene yet kaşvoh, havadatyal. Anal, sadanayin arşiv. Sadanayin arşiv, barzinalı pavagan tıcvare kidek. Sadanan merpolor dıgarutunere kide. Paç asvaz, gı barzina, hopin, giyankov. İmmeh kıskısı hiş etsinelu hamar yegar.
Կդեսնենք, որ մարգարեն հոն աբաստանարան կդած է, վերնադուն գա, վերնադուն մեջ կաբրի, և ամեն օր այդ յուղեն գարասի ալյուրեն շոտերով ինքնալ գաբրի, դղանալ գաբրի, գիննալ գաբրի, կդեսնենք, երբ ասված հրաշ կործե, այդ հրաշկը փոլորին գպավե, աղոթենք, որ դերը ըլլա Սյուրիո, ըլլա Լիբանանի նեղություն քաշող երկիրներում մեջ գտնվող հավատացյալները ինքը խնամե, պաշտպանե, օգնե և իրենց պետքերը արդարությունով լեցնե, ամեն։ Հիմա մարգարեն գտեսնե իրապես Աստծո գսե, ես ոս հյուրապար գենամ, այս կինը ինչու գչարչարես, ինչու դղան մերցուցիր։ Մերցնողը, ողջացնողը Աստված ինքն է, մեր բոլոր հիվանդություններեն, մեր բոլոր ցավերեն Աստված լուր ունի։ Իմ երբեմն ոտքս կցավի, մեկ չիղը, Աստված լուր ունի։ Մեր չիղերը, մեր երակները, մեր սիրտը, մեր թոքերը, բոլոր մարդագազմության կրկին մեջ Աստծո գրված է։ Աստված ամեն բանեն լուր ունի։ Միայն մեզի գմնա Աստծո փառքնալ, չի քանքադիլ, չի թշկոհիլ և դրդունջ չնել։ Դրդունջեն Աստված շատ կզզվի։ Մարգարեն գարնե դղան, վերնադունը գտանի և գաղոթե։ Հիմա գսեն թե այդ տեսակ հրաշքներ ներկա թարում մեջ քոյություն չունի։ Ես չեմ ասել, որ քոյություն չունի, մեր հայոց մեջ գրնա ըլլալ, որ քոյություն չունի, բայց գրնա զանազան դեղերու մեջ քոյություն ունենալ, որտեղ մեր Աստվածը երեք, այսօր Հավիդյան նույնն է, իր զորությունով, իր հրաշքներով, իր պաշտպանությունով և իր մեծ անունը փառավորելով։ Մարգարեն գտեսնենք հավատքով աղոթեց, երեք անգամ դղուն վրա երգընցավ և իր մե դակություն կնաց բզդիգին։ Եվ երբ որ երրորդ անգամին երգընցավ, դղան հոգին վերադարձավ։ Ինչպես հոգին գրնա վերադառնալ։ Հոգին երգինքն էր, մեկ օր անցած էր անշուշտ մերնելեն, Աստված Եղիային աղոթքը լսեց, և ես կհավատամ, որ հրեշտակներու միջոցով գրգեց հոգին և դղուն մարդին մեջ մտնելով դղան կենդանի հոգի եղավ։ Մեր մտնելորդը օդին իշխանությանը սատանային ցերքին տակն է, միլիոնավոր հրեշտակներով շրշաբատված է անչրբետը, օդին իշխանն է, առանցին մեկը չի գրնար այդ սատանայի փանակավայրը ջեղքել։ Ասկա գսեմ այն իմաստով, որ Կապրել հրեշտակը, երբ որ Թանիել մարգարեին աղոթքին պատասխանը կպերեր, բարձից իշխանը եղող սատանան և անոր չար հրեշտակները քիտնեպրին Կապրել հրեշտակը և 21 օր օդին մեջ սատանայի այդ փանակավայրին մեջ մնաց, և եթե Կապրել հրեշտակը չի կարզինք ազատելու, պիտի մնար, բայց Միքայել հրեշտակաբեդը եկավ իր հրեշտակներով, Կապրելը ազատեց այդ փանակավայրին, որ քերի բռնած էին
եւ եկավ Թանիելին բատկամը հաղորդեց ես գավադամ որ այդ հրեշտակները փերին այդ հոգին մարդի մեջ եւ դրան կենտանի հոգի եղավ ասկա իմ քաղապարսը գինը գսե դեսակ ու գյանքըդ դեսակ ու քորզըդ դեսակ ու լեզուդ դեսակ ու խոսքերըդ բոլորը իրար գպրնեն եւ աստծո խոսքը փերնիդ մեջ ճշմարիտը եկեք մենքալ դերոջը հանցնվինք անոր առաջնորդյան հետևինք ինչպես Իսրայելի ժողովուրդը ծորեգը ամբիսյունով, քիշերը գրագիսյունով առաջնորդեց մինչև կանան, թողդերը մեզալ, մինչև երտնային կանան, այդ սուրբ հոգվույն առաջնորդյունով առաջնորդ է սուրբ հաղթական մտղապեր գյանքեր ապրելով, երբ փողը հնչե, բոլորս օդին մեջ դերոջը միանանք եւ հավիդյան իրենե դլանք։ Ամեն։Կկոհանան քեզ մեր երթնավոր հայրը, որ մեզ լուսո մեջ բնակող սուրբերուն վիճակին մասնակիցը լալու արժանացուցիր, որ մեզ ազատեցիր խավարին իշխանութենեն, և քու սիրելի որդվույթ թագավորդյանը փոխադրեցիր, որով մենք փրկություն լինք քո արյունովդ, մեղքի թողություն քու շնորհքիդ ճոխության չափովը, փառք ուդանք ով դեր, քո խոսքիդ համար, փառք ուդանք անցյալի քու ձարաներուդ համար, փառք ուդանք անցյալի հավատքի հերոսներուն համար, և փառք ուդանք ներկա հավատացյալներուն համար, փառք ուդանք եղբայրության եկեղեցիներուն համար, փառք ուդանք ներկա հոս գտնվող քու զավակներուդ համար, գաղութեմով դեր աշխարհ գճարանա, մեղքը գշատնա, խավարը գթանցրանա, քու քալուստդ կմոդենա, դուր որ մեզ ավելի քեզի մոտ կաշե, քու առաջնորդությանդ և քու խոսքիդ լման հանցնվինք, լման հավատանք, լման հնազանդինք, որպեսզի վայելենք քու հրաշքներդ և քու օրհնություններդ։ Եվ հիմա քու շնորհքդ, խաղաղությունդ, բարի ծերքդ և հրաշքներդ մեզի ու մեր զավակներուն հետ լա, մինչև որ վերը քեզ տեսնենք և քեզի միանանք ու հավիդյան քեզ հետ լանք։ Փառքիդ համար Հիսուսի անունով, ամեն։